piace, quando si mette a un altro tipo di Jermenka alla fuori. Der nicht in der Kopie. Also nicht Hamburg, gern gut, aber sie ja nicht. Mhm. Wenn du schon das Leben gut zu mir nehmen, hat die Schatz. Ich glaube, das ist schon zu mir. Noch mal, wenn du das Leben gut, was kann ich bei China nehmen? Hier ist die Schmerz. Das ist ja schon, dann geht ihm die Prozent, die schon wann an. Ich muss dann bilden. Hier ist Mika Mura, was ja im Techno, also zu mir, was sagt er, in Tschutsche. Prozent, bis in Tschutsche. Նոր բաներ ուզում ենք կանել, բայց կարծում եմ հետագայում կանենք։ Նշանակություն չունի։ Մի այսպիսի հարցել, հա, ավարտեք ձեր միտքը, խնդրեմ։ Հա, մի այսպիսի հարցել այլ կոմպոզիտորների, հա, զրույցից, ես չգիտեմ իրենք վստահ են, թե ուղղակի կարծիք հայտնեցին, որ այս պայքարում ձեր, հա, պայքարի նպատակը, արդյունքում, որպեսզի Դիլիջանի այսքան խոսվեց, հա, Դիլիջանի ստեղծագործական տան մասին, որ ի վերջո դա վաճառելն է, դրա համար էիք պայքարում, պարոն Սմբայցյան, նման բան կա, թե դա… Չկա նման բան, հեքիաթում ինչ, ոնց կարող է պատահի բան վաճառի, որ չի մանա ժողովը, դա կոմպոզիտորների սեփականությունն է, ոնց կարող է դա վաճառում է, դա մենք մտածում ենք, ոնց անենք, որ Դիլիջանը աշխատի, որ բոլորը կարողանան տեսնել Դիլիջանի Իսկ դուք պարոն Սացյանի հնարավորությունները տեսնում եք այդ ծրագիրը իրականացնել, որտեղ այս ծրագիրն է քննադատվեց։ Ինչ որ մի ճանապարհ, ես չգիտեմ, այդ ճանապարհը ամենաճիշտ ճանապարհն է, բայց համենայնպես ինչ-որ բան արվում է։ Եվ ձեր կարծիքով արդյոք ամենա ուժեղ խնդիրը կոմպոզիտորների միության, հա, ամենա արդյական խնդիրը ստեղծագործական տան խնդիրն է, թե իրականում ավելի լուրջ խնդիրներ կան, որոնք… Դուք ձեր հարցի մեջ արդեն պատասխանեցի, իհարկե իրականում դա երաշխիքի խնդիրն է, կոմպոզիտորների խնդիրն է, ոչ թե ստեղծագործական։ Եվ ստեղծագործական մտնում է։ Բայց մեկը մյուս հետ կապված է, եթե չի չանում։ Դա չկա այս ընթացքում, դուք նկատում եք։ Բայց մի փոքր ինչ-ինչ պատճառներով ընդհանրապես ամենուր եք ես մենք տեսնում ենք մեր մոտը։ Քիչ արժեքներ եք դում կան, քիչ է կատարվում, քիչ է հնարավորությունները, դա է, ռեալ կյանքը, դա է։ Հուսով ենք, որ ինչ-որ ձևով կարողանանք աշխատել։ Շնորհակալություն։